կա համակարգ, որը եւ եղել է եւ այդ համակարգը ձևավորվել է եւ առ այսօր ինքը կա, որը ենթադրում է, որ դու ավելի մեծ հավանականությամբ կլինես, կմնաս, կդառնաս աղքատ, քան ոչ, թե ինչպես է դա աշխատում, կարևոր է դիտարկել անձի կենսագործունեության այդ ամբողջ սպեկտրով, ընկալումը, որ աղքատությունը մարդու իրանքների ոտնահարման հետևանք եւ պատճառը, եւ այս պատճառը հետևանքային կապը պետք է դիտարկվի պետության կողմից եւ համակարգը փոխելու հիմքում հենց այս մոտեցումը կարծում եմ, որ պետք է լինի։ Սա չեմ կարծում, որ մի գերատեսչության մանդատ կարող է հանդիսանալ եւ համակարգային խնդիրները համակարգային լուծումներն պահանջում։ Մենք սովոր ենք աղքատության մասին խոսել թվերով, այսինքն մենք չափում ենք որոշակի մակարդակը եւ նաեւ այդ թվերի դինամիկային նայելով ենք դիտարկում մեր արդյունքները այս ոլորտում։ Բայց միայն թվերը բավարար չեն, որովհետև թվերը մեզ ցույց չեն տալիս իրավիճակի այն խորությունը եւ բազմաչափությունը, որ թաքնված է իրականում այս աղքատության հետևում, եւ այո, իրավունքային մոտեցումը իր հայելային արտացոլում ունենում է բազմաչափ աղքատության տեսքով։ Այսինքն մենք տեսնում ենք, թե որ ոլորտում ինչպես է դրսևորվում աղքատությունը եւ հետեւաբար որոնք պիտի լինեն մեր գործողությունները ուղված դրան։ Եվ որ ամենակարևորն է, գործողությունները պետք է ուղված լինեն ոչ թե հետևանքների մեղմանը, որովհետև, այսպես ասեմ, այն քաղաքականությունը, որ մենք կարող ենք դիտարկել այս ոլորտում, թե աջակցության համակարգը, որ տարիներ շարունակ գործել է, եւ թե մոտեցումները, դրանք ուղված են եղել աղքատության, այսպես ասեմ, մեղմանը, հա՞, եւ սա նաեւ ամրագրված այն փաստաթղթերում, որ կարող ենք տեսնել։ Այսինքն մենք արդեն իսկ ունենք իրավիճակ, որում մարդը չի կարող լիարժեք ապրել, ինչպես անենք, որ հնարավոր լինի յոլա գնալ։ Սա ստեղծել է մի իրավիճակ, որ մարդիկ, այո, նաև ձևավորել են այդ համապատասխան մշակութային հենքը այս համակարգի, որը այսօր մեր ամենաբարդ խնդիրներից է, որովհետև ձևավորվել է սպասումների, վարքագծային նմուշների մի ամբողջ համակարգ, որը խիստ տրամաբանական է եղել այդ աջակցության մթնոլորտում։ Եվ հիմա, երբ որ մենք խոսում ենք փոփոխության մասին, երբ որ մենք խոսում ենք փոփոխության հնարավորության մասին, մենք առաջին հերթին պետք է գնանք այնպիսի քաղաքականության, որը վարքագծային փոփոխություն կարող է բերել, որովհետև այստեղ նաև շատ կարևոր է հասկանալ, որ պետության որևէ քաղաքականություն աղքատությանն ուղված չի կարող արդյունավետ լինել, եթե դա մի ուղղությամբ քաղաքականություն է։ Այդ քաղաքականության լիիրավ մասնակիցը պետք է լինեն մարդիկ, որոնք պետք է այս ազդակները ստանալով նույնպես գնան այս ճանապարհով։ Ինչ է սա նշանակում։ Մենք հաճախ ենք խոսում աշխատանքի խրախուսման մասին, որպես այն ձևերից մեկը, որի միջոցով փորձում ենք նորից ձևավորել մարդուն իբրև գործորդի մեր հասարակության ներսում։ Սա, կարծում եմ, ամենակարևոր հանգամանքներից է, որովհետև անընդհատ, երբ որ աղքատության մասին խոսելու առիթ ունեմ, փորձում եմ շեշտել, որ աղքատությունը նաև իր բազմաչափության մեջ սեփական արժանապատվության զգացման ոչնչացումն է, սեփական ձայնի կարևորության ոչնչացումն է, եւ շատ կարևոր է հասկանալ, որ մենք պիտի ստեղծենք պայմաններ, որը հնարավոր կդարձնի մարդկանց կողմից սեփական ձայնը վերգտնելը, սեփական հնարավորությունները վերգտնելը, իրենց կարողություններին հավատալը, եւ սրա մեջ պիտի լինի պետական քաղաքականության գլխավոր նպատակը, այսինքն ստեղծել այնպիսի պայմաններ, որոնք հնարավոր են դարձնում մարդու արժանապատիվ գոյությունը եւ գործառնությունը մեր հասարակությունում, որովհետև վստահ եմ, որ մարդու էությունը ինքնին ստեղծագործ է, եւ եթե մենք ունենք համապատասխան պայմանները, ապա այս ստեղծագործությունը եւ համագործակցությունը կարող է բերել իրապես այդ կենսամակարդակի փոփոխությանը տարբեր, ուրեմն, ոլորտներում մարդու լիարժեք դրսևորմանը, որն էլի վերջո մեր վերջնական նպատակն է,
որովհետև ցանկացած մարդու արժանապատիվ ու ստեղծագործ գոյությունը մեր հասարակությունում հանրային բարիք է։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի մենք մեր այս խոսակցություններում կարողանանք հստակ տեսնել անձնականի և հանրայինի կապը։ Անձնական այսպես ջանքի ակտիվության գործորդ լինելու և հանրային զարգացման կապը։ Ինչպես նաև շատ կարևոր է, որպեսզի այս խոսակցության մեջ մենք որևէ սկզբունք չբացարձականացնենք, հաշվի առնելով այն խմբերի բազմազանությունը, որ կան մեր հասարակությունում, և հաշվի առնելով, որ միատեսակ մոտեցումը չի կարող վերաբերել բոլորին առանց որևէ վերապահումների։ Եվ սրան է ուղված հիմա մեր ջանքերը, և դուք ճիշտ եք, սա միայն մեր գերատեսչության խնդիրը չէ, մենք պետք է հասկանանք, որ սա ընդհանուր խնդիր է, որովհետև աղքատությունը շատ տարրական բաների մեջ է, և մենք նույնիսկ կարող ենք տեսնել համայնքներ, որոնք արդեն իսկ աղքատ են որևէ ցուցանիշով։ Օրինակ, երբ որ ես Գեղարքունիքում էի և այստեղ առիթ ունեցա խոսել մարդուն տարածաշրջանի, տարածաշրջանում ապրող մարդկանց հետ, ապա մի պարզ հանգամանք նշեցին, որ այն հանրային տրանսպորտը, որ մարդունու գյուղերից կա, գնում է դեպի մարդունի քաղաք և վերադառնում է ամեն օր ժամը 2:30։ Եվ եթե մարդը ուզում է որևէ բան անել, ապա պետք է իր բոլոր գործերը վերջացնի միջև այդ, իր օրը հարմարեցնի դրան, ինչը ավտոմատ սահմանափակում է այն հնարավորությունները, որ ինքը ունի, օրինակ, եթե ուզում է աշխատանք գտնել և կա այդ աշխատանքի հնարավորությունը, ապա կամ դա պիտի ավարտի միջև 2:30, կամ հետո լրացուցիչ ծախս կրի, որպեսզի հասնի, հա։ Եվ սա իհարկե նշանակում է, որ համայնքի տեսանկյունից մենք ունենք խոցելիություն, և երբ որ խոսում ենք աղքատության մասին, խոսում ենք նաև այնպիսի գործոնների մասին, որոնք ամբողջ համայնքն են դարձնում խոցելի։ Այս բոլոր խնդիրները առկա են, երբ որ մենք խոսում ենք համայնքում, օրինակ, դպրոցի բացակայության, ուսուցիչների բացակայության, բժշկական ծառայությունների, այո, խոսում ենք, չգիտեմ, կոմունալ ծառայությունների հասանելիության մասին։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի այս համապարփակ մոտեցումը նաև լինի, այսպես ասեմ, գործողությունների պլան, թե մեզնից յուրաքանչյուրը ինչ ունի անելու, որպեսզի այս խոցելիության, այս տարբեր չափումները իրենց պատճառների մակարդակում հասցեական մոտեցում ստանան, և կուզեմ ասել վերանան, բայց գնան դեպի վերացուկում, այսպես։ Որ նշեցիք անձնականի և հանրայինի փոխհարաբերությունը աղքատության համատեքստում ու ընդհանրապես բոլոր խնդիրների և անձի իրավունքի պաշտպանության և արժանապատվության պաշտպանության համատեքստում, ինձ համար դա երկու ոնց որ հիմնասյուների հարց է՝ փոխօգնության և պահանջատիրության, երբ խոսքը գնում է անհատպետության հարաբերության մասին, այստեղ կա իրավունք կրողի և իրավունքը պաշտպանողի և երաշխավորողի, հա, պարտավորությունը կրող կողմը, այսինքն պետությունը իբրև պարտավորությունը կրող կողմը, անձը իբրև իրավունքը կրող և իրավունքը պահանջող կողմը, և երբ խոսքը գնում է անձ հարաբերության, հասարակության, համայնքի շրջանակներում, ստեղ շատ կարևոր է այդ փոխօգնությունը նույն իրավունքի պաշտպանության, արժանապատվության պաշտպանության տեսանկյունից, և այս երկու ուղղությամբ, երբ մենք մտածում ենք երևի ինչ քաղաքացի ենք մենք, ինչպիսի քաղաքացի ենք մենք ուզում լինենք, կամ հասարակության ինչ անդամ ենք ուզում լինենք, կամ ինչպիսի ուղղակի հասարակությունում ենք ուզում ապրենք, ով ենք ուզում լինենք մենք և մեզ շրջապատող անձինք, ինձ թվում է այս երկուսն է, որ կարող է օգնել, որտև արժանապատվությունը ընդհանուր զգացողություն է, ես չեմ պատկերացնում, որ հնարավոր է, որ քո արժանապատվությունը չխոցվի նրանից, որ քո համայնքում, քո կողքին ինչ-որ մեկը ապրում է անմարդկային նսեմացնող պայմաններում, գուցե դա դու չես ու գուցե դա երբևէ դու չես լինի, բայց դա քեզ միևնույն է վերաբերվում է և պետք է վերաբերվի և վերաբերվում է բոլորին, և դրանում է ինձ համար այս բանաձևը։ Ու կարծում եմ, որ նաև խնդրի լուծման տեսանկյունից պետության համար այս բանաձևի առաջխաղացումը շատ կարևոր է, որովհետև
Եթե ես լինեի որոշում կայացնողը, ես կուզեի, որ դեպի ինձ այդ պահանջով գային, որ անձը առաջադրեր իր իրավունքի խնդիրը, որ անձը իմանար, որ ինքը այդ իրավունքը ունի, եւ ինձ այդ մասին նվազ տար, հա, եթե ես ունեմ կամքը այդ իրավունքի պաշտպանության խնդրի լուծման, իսկ ես կարծում եմ, որ այս պահիտրությամբ կամքը կա, այլ խնդիր է, երբ այդ քաղաքական կամքը չկա, եւ այլ խնդիր է, երբ համակարգը իրապես ձևավորվում է այն միտումով, որ դու չունենաս այդ ցանկությունը, որ դու չունենաս այդ գիտելիքը, որ դու չունենաս այդ պահանջը, որ քո պահանջը իրապես լինի միայն գոյատևելը, այսինքն այնքան քեզնից անդադ վերցնեն, որ այդ փակուղու մեջ դու այլևս շատ խաղալու տեղ չունենաս, հա, ու պահանջելու տեղ չունենաս, կոպիտ ասած։ Բայց այդ քաղաքական կամքի արկայության պարագայում կարծում եմ խնդիրների մասին իրավունքի լեզվով խոսալն է շատ կարևոր, եւ այս խոսակցությունը աղքատության դաշտ բերելն է շատ կարևոր, որովհետեւ նաեւ երբևէ մեկ բաղադրիչի կամ մեկ կարիքի բավարարմամբ այս խնդիրը չի լուծվելու։ Անկամ եթե մենք պատկերացնենք, որ օրինակ ապահովում ենք անձին, ով ունի բնակարանային խնդիր, բնակարանով եւ միայն բնակարանով, հավանականությունը, որ ինչ որ ժամանակ անձ ինքը չունենալով, հա, ռեսուրսներ, միջոցներ, օրինակ առողջական խնդիրները լուծելու, այդ բնակարանը վաճառելու է, կրկին հայտնվելու է անօթևանության մեջ, քանի որ այն մի մասում խնդիրը, պահանջը եւ հարցը չլուծվեց կամ կրկին հայտնվելու է վատ պայմաններում։ Այսինքն ինձ համար հենց իրավունքահենք մոտեցման կարևորությունը այդ համապարփակ ու նաև անհատական, անձակենտրոն խնդրի անընդհատ գնահատումն է, եւ հենց այդ պնդումը, որ այո, մեկ լուծում եւ մեկ մոտեցում բոլորի համար չկա եւ չպետք է լինի իրականում։ Եվ այս տեսանկյունից ինձ թվում է այս խոսակցությունը նաև ձևավորելու եւ այս խոսակցությունը խթանելու լուրջ կարիք ունենք, որովհետեւ ես անկեղծորեն չեմ համարում եւ համոզված եմ, որ այս խոսակցությունը նախկինում եւ նախկին կառավարության պարագայում չէր կարող տեղի ունենալ։ Ես անձամբ փորձել եմ, հա, իբրև իրավապաշտպան, իբրև քաղաքացի, իբրև հետազոտող փորձել եմ տնտեսական, սոցիալական իրավունքների մասին խոսակցության բացման ինչ որ, չգիտեմ, տեղ գտնել, բայց այդ տեղը երբևէ չի եղել։ Ինձ թվում է հիմա ամենակարևոր ժամանակն է այդ տարածքը նաև այս դիսկուրսիվ մակարդակում ստեղծելու, որպեսզի այլևս չլինի, որ աղքատ անձի խնդիրների մասին խոսում են գրեթե բոլորը, այսինքն հանրային դաշտում եւ ինչ որ խնդրի քննարկման առումով, տեսանելի առումով, բացի աղքատներից, ինձ թվում է այն բոլոր հարցերը, որի մասին խոսում ենք, վստահության խնդիրն է, այն վստահության, որ մենք կարող ենք ունենալ հանրության ներսում, եւ այս առումով տարիներ շարունակ ձևավորված է եղել մի իրավիճակ, երբ որ քաղաքացին չի վստահել պետությանը եւ պետությունը չի վստահել քաղաքացուն, եւ ստեղծված համակարգերը ելնում են նրանից, որ պետությունը չի վստահում քաղաքացուն, հա, ինչպիսի իրավական ընդհացակարգեր են գործել, տարբեր մեխանիզմներ են եղել, դրանք բոլորը ելել են մի մոտեցումից, որ կամայական քաղաքացի փորձելու է մեզ խաբել, որտեղ է խաբելու մեզ ձևերը եւ ինչպես ենք մենք արձագանքում այդ ձևերին։ Սա թվում է թե փոքր բան է, բայց իրականում շատ կարեւոր է, որտեղ մենք խոսում ենք այն մասին, որ քաղաքացին պիտի վստահի պետությանը, բայց պետությունն էլ պիտի վստահի քաղաքացուն։ Եվ սա նշանակում է, որ մեր մոտեցումները քաղաքականությունը, եթե խոսում ենք իրավունքահենք բնույթից, առաջին հերթին պիտի կառուցված լինեն վստահության վրա։ Եվ հիմա մենք փորձում ենք գնալ այդ ճանապարհով, հասկանալով, որ յուրաքանչյուր նոր առաջարկվող մոտեցման, լուծման եղանակի մեջ կարող են լինել խնդիրներ, որ ժամանակի ընթացքում դրանք պետք կլինի կատարելագործել, գտնել ավելի լավ ճանապարհ հասնելու այն նպատակներին, որ դրել ենք, միևնույն ժամանակ դրանց հիմքում ընկած է վստահությունը, որ մենք ձեզ առաջարկում ենք այս ճանապարհը միասին անցնել, եւ ի սկզբանե դա կառուցում ենք փոխադարձ հարգանքի եւ վստահության ճանապարհով։ Բայց այստեղ մի հանգամանք, որ ես կուզեի մատնանշել հենց աղքատության մասով եւ այս անձ ու հանրություն հարաբերությունների տեսանկյունից,
խոցելիությունն է եղել նաև մեկ այլ առումով, որն է մարդու մասնավոր կյանքի իրավունքը և անձնական տվյալների պաշտպանվածության իրավունքը։ Եվ այս տեսանկյունից մենք կարող ենք տեսնել, որ աղքատությունը նաև դիտվել է որպես մի հնարավորություն չպահպանել այս իրավունքը։ Եվ հենց այս պատճառով այս մարդկանց շատ հեշտ հնարավոր է եղել օգտագործել տարբեր քաղաքական ուրեմն գործընթացներում, այդ թվում ամենաակնառուվը կայությունը ընտրությունն է, որտեղ ցուցակների, հա, այսպես երկրորդային ձևավորման հարցում շատ մեծ առումով այս անպաշտպանվածությունը ունեցել է քաղաքական հետևանքներ և բերել է նրան, որ իրականում այս պահանջատիրությունը, որի մասին խոսում էիք, դա չի ընկալվել մի բան, որ կիրառելի է ինքդ քո նկատմամբ։ Այսինքն շատ բնական է, որ կամայական մեկը կարող է վերցնել օրինակ քո տվյալը և օգտագործել, և դու չես էլ մտածում, որ սա մի բան է, որի իրավունքը որևէ մեկը չունի, և բացահայտել քո անձնական տվյալները, քո տուն ուղարկել այլ մարդկանց, որոնք կարող են ունենալ իրենց այլ նպատակները։ Այսինքն իրականում մենք խոսում ենք, երբ որ այսպես այս խոսակցությունը վարում ենք, խոսում ենք շատ կոնկրետ բաների մասին, որոնց առնչվել է յուրաքանչյուրս։ Եվ այս տեսանկյունից շատ կարևոր է, որ այն մոտեցումներն ու քաղաքականությունը, որ առաջ ենք տանում, բոլոր այս նրբանկատ լինի բոլոր այս հարցերի նկատմամբ, որովհետև գիտեք, փոփոխությունները սկսվում են փոքր բաներից, իրոք։ Ես կարծում եմ, որ այս հարցերում մանրուքներ չկան, և եթե մենք խոսում ենք վարքագծի փոփոխության հնարավորության մասին, ապա առաջին հերթին խոսում ենք հենց մարդակենտրոնության մասին, բունի մաստով, որովհետև սա նաև մի բառ է, որ շատ է օգտագործվում, բայց մենք պիտի հասկանանք, թե որպես քաղաքականության սկզբունք ինչ է սա նշանակում։ Այո, սա նշանակում է, որ կենտրոնում մարդու իրավունքն է, մարդու հասարակության ներսում պաշտպանված լինելու, զարգանալու, ստեղծագործելու, և դուք ճիշտ եք, սա հնարավոր է միայն այն պայմաններում, երբ որ մարդը առնչված է հանրության, այսինքն ես էլ սա չեմ դիտում հակասության մեջ, ինձ համար մարդու լավակեցությունը հանրային լավակեցությունից անբաժան մի բան է, և եթե մենք խոսում ենք այս հանրային լավակեցության մասին, դա չի կարող լինել առանձին մարդկանց լավակեցության, և եթե խոսում ենք առանձին մարդու լավակեցության մասին, դա ենթադրում է նաև հանրային որոշակի մթնոլորտ և բովանդակություն։ Գիտեք, նաև այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ մենք գործ ունենք բավականին վտանգավոր գաղափարների հետ, որովհետև այս անձից հանրայինի անցման ժամանակ մենք տեսել ենք միասնականության սկզբունքի շեշտադրում, և տեսել ենք ինչպես է դա դառնում ընդամենը հռչակում առանց բովանդակության, և հիմա գործում ենք մի իրավիճակում, երբ որ գուցե ստիպված ենք օգտագործել բառեր, որոնք արդեն ունեն պատմություն, վատի մաստով այս առումով նաև, բայց պետք է փորձենք հասկանալ, թե որն է դրա այն իրական բովանդակությունը, որի բացակայության պայմաններում էլ այս հասկացությունները վերածել է դատարկ, չգիտեմ, արկղերի, հա, որ օգտագործում ենք, բայց որի ներսում ոչինչ չկա։ Ու հաճախ մեզ թվում է, թե դրա համար պետք է գնալ հատուկ գաղափարների հետևից, ինչ-որ բարդ կոնստրուկտներ մտածել, երբ որ իրականում մենք այս բոլոր պրոցեսների միջով անցել ենք միասին, և մեզ պետք չէ հնարել նոր կոնցեպտներ, մեզ պետք է իմաստավորել այն փորձը, որ մենք արդեն տեսել ենք, որ մենք արդեն ապրել ենք, և երբ որ ես խոսում եմ մարդակենտրոնության մասին, նկատի ունեմ նաև սա, որ մենք առաջին հերթին պիտի հասկանանք, ինչի միջով ենք անցել մենք, այն մարդիկ, ովքեր ապրում են այս հասարակությունում, և ինչպես է այդ փորձը դառնում այն գաղափարական հիմքը, որի վրա մենք կառուցում ենք մեր հաջորդ քայլերը։ Եվ կարծում եմ, որ այս աղքատության հաղթահարման ուղղված քաղաքականությունն էլ իրականում
գնում է հենց այս նույն ճանապարով, եթե այն դիտարկենք իբրև մեթոդաբանություն, որովհետև իրականում մենք հասկացանք, թե ինչպես ենք հաղթահարում որևէ իրավիճակ միասին։ Սա կարող է լինել մոտեցում, ինչպես մենք կարող ենք հաղթահարել ընդհանրապես խնդիրները մեր հասարակության ներսում, երբ որ մենք ներառական ենք, երբ որ մենք համագործակցում ենք, երբ որ մենք ցանցերի միջոցով կապվում ենք միմյանց եւ լուծում ենք խնդիրներ, եւ մենք պետք է կարողանանք հասկանալ, որ այս մեխանիզմները այն գործիքներն են, որոնցով մենք այդ հարցերը կարող ենք լուծել, եւ նույնը վերաբերում է նաև այնպիսի խորքային խնդրի լուծմանը, ինչպիսի նախկատությունն է։ Հայաստանում աղքատ լինելը նաև ամոթ է, նաև մեղադրելի է, ու այդ ամեն ինչը անձը աղքատության մեջ գտնվելով կրում է, հա, նույն այդ հարցը սուբյեկտիվ գնահատման աղքատության, որը տենց միշտ իմ մտքում պտտվում է, հա, ինչու ենք մենք անձին գնում, հարցնում, արդյոք դու քեզ աղքատ ես համարում, թե չէ, և ոնց որ ինչ-որ մի պահի ինձ նաև իբրև հետազոտող մեզ նաև, հա, երբ օրինակ մոդելային փոփոխության այս գաղափարի շրջանակներում մշակում ենք հարցաշարը, երևի այդ հարցի շուրջ ամենաերկարն ենք մտածել, այդ հարցը ոնց պետք է տրվի, որ ինքը այդ ծուղակային հարցը անձի համար չլինի, որտեվ եթե ինձ գալիս են եւ հարցնում են, արդյոք ես ինձ համարում եմ աղքատ մի հասարակությունում, որտեղ դա շատ անգամ շատ պահարակելի է, ամոթի մշակույթի հետ է ասոցացվում եւ այլն, եւ ես ասում եմ ոչ, բայց մնացած բոլոր առումներով ակնհայտ է, որ անձը աղքատ, այսինքն չկա ստեղ երկրորդ կարծիք պայմանների մակարդակում, զրկանքների, եւ երբ խոսում ես, ավելի խորն ես տանում այդ խոսակցությունը, շահագործումների մասին է սկսում խոսքը գնալ, ամեն ինչի մասին խոսքը սկսում է գնալ, բայց ոնց որ անձի համար խնդիր է ասել, որ այո, ստեղ միշտ հիշում եմ այդ մի հատ տեսանյութ կա Սիվիլնետներ երևի կամ Ազատությունը, որ երկու աղջիկ են խոսում, այդ փոքրիկ, ու մեկը ասում է՝ դու աղքատ մարդ ես, թե նորմալ ինչ որ տենց հարցադրում ա գալիս, ու սենց ինքը մտածելով այդ հարցը տալիս ա։ Հիմա ստեղ խնդիր կա, ոնց ենք մենք վերաբերվում եւ ինչ ա մեզ համար աղքատություն, եթե աղքատ, եթե եւ սա վերաբերվում ա մնացած բոլոր խնդիրներին, հա, օրինակ բռնությունը հաղթահարելու համար մենք անցանք երկար ճանապարհ, որպեսզի ընդունենք եւ հասկանանք, որ սա բռնություն է, եւ անձը, ով ենթարկվում է բռնության, ասի, որ ես ունեմ այս խնդիրը, ես ենթարկվում եմ բռնության, եւ ես դրա համար ոնց որ մեղադրանք, կշտամբանք եւ կրող կողմը առաջնային չպետք է ինձ համարեմ, լռեմ, շարունակեմ դիմանամ, որովհետեւ ոնց որ ինձ ասում են, որ ես ոնց որ բռնության եմ ենթարկվում, ուրեմն ես վատն եմ ինչ-որ առումով։ Հիմա այս դիսկուրսի մակարդակում ու նաև մոտեցումների մակարդակում ինձ թվում է շատ կարևոր է, որ մենք աղքատության մասին սկսենք խոսել իբրև խնդրի, որը պետք է ընդունել, որը պետք է դիտարկել իր ամբողջ բազմաչափության, ձախողումների, խնդիրների, ամբողջ համակարգի տեսանկյունից, եւ երբ դու կանգնած ես մի կետում, երբ քեզ այդ սպեկտրը խնդիրների վերաբերվել է, դու իմանաս, որ դու ունես դրա լուծման եղանակները։ Կա լեզվի հարցը, շատ հարցեր կան, որոնց մասին խոսելու լեզու մենք չունենք, եւ աղքատությունն է այդ խնդիրներից մեկն է։ Այսինքն, ինչպես ենք մենք խոսում աղքատության մասին, թե քաղաքականության մակարդակում, թե առօրյայում, եւ այն ամոթը, որ առաջ է գալիս նաեւ այս խնդրի մասին խոսելու լեզվի բացակայության պատճառներով, պայմաններով։ Ճիշտ եք ասում, սուբյեկտիվ գնահատումը այս առումով կարծես մարդուն դնում է մի իրավիճակում, որ պետք է բառային մակարդակով ընդունի իր սեփական աղքատությունը, եւ տեսնում ենք, ինչպես սա չի աշխատում, որովհետեւ նույն վիճակագրական կոմիտեի այս հետազոտություններում, երբ որ մարդուն տալիս են հարցը, արդյոք դուք ձեզ աղքատ համարում եք, ինչպիսին է ձեր կարգավիճակը, փոքր է բավականին տոկոս այն մարդկանց համեմատած դրամային աղքատության մակարդակի հետ, որոնք ասում են, որ աղքատ են, բայց շատ բարձր է այն մարդկանց տոկոսը, որ ասում են, իմ կենսամակարդակը միջինից ցածր է։ Եվ սա մեզ ցույց է տալիս ճանապարհը,
ինչպես խոսել խնդիրների մասին առանց պիտակավորելու, որովհետև եթե մարդը իրականում ուզում է ասել եւ ասում է, որ իր պայմանները համարում է ինչ որ միջինից ցածը, որը իր պատկերացմամբ կարող է գոյություն ունենալ հասարակության մեջ, նա արդեն իսկ իրեն գնահատում է եւ արդեն իսկ տալիս է այն ինֆորմացիան, թե ինչպեսին է իր կարծիքը իր սեփական հնարավորությունների ու պայմանների մասին։ Հիմա երկրորդ հարցն է. արդյոք մենք ընդունում ենք, լսում ենք այս կարծիքը, թե ոչ։ Որտեվ եթե մարդը ուղիղ ձևով մեզ չի ասում, որ այո, ես աղքատ եմ, ես էստեղ շատ լուրջ խնդիրներ եմ տեսնում, այո, ինչու եւ ինչպես տալ այդ հարցը։ Բայց այս հարցին տալիս է իրական պատասխան, որը ցույց է տալիս իրավիճակը, արդյոք մենք վերցնում ենք այս պատասխանը եւ դիտարկում ենք իբրև հիմք, թե մենք շարունակում ենք ընտրել միայն այն պատասխանի տարբերակները, որոնք բառացի ցույց են տալիս նույն լեզուն։ Չէ՞ որ այն 44%-ը, որ ասում է, որ միջինից ցածր կենսամակարդակ ունի, նույնպես խոսում է իր կենսամակարդակի մասին։ Որն է միջինից ցածր կենսամակարդակը, որը աղքատությունը չի։ Եվ այստեղ արդեն խոսքը երկխոսության մասին է։ Ինչքանով ենք մենք մեր այս տվյալների ու հետազոտությունների մեջ խոսում մարդկանց հետ ու լսում նրանց։ Բայց ձեր բարձրացրած երկրորդ հարցը, որ վերաբերում էր ընդհանրապես այս խտրական վերաբերմունքին եւ հանրային միջավայրին, որում մարդը կարող է հայտնվել, ցույց է տալիս, թե ինչքան հեռու ենք մենք դեռևս հանրային այնպիսի միջավայրից, որն իրապես ներառական է, եւ սա մենք ամենօր տեսնում ենք։ Ու գիտեք, կարծում եմ այսօրվա խնդիրներից մեկը նաև այն է, որ որպեսզի այս խոսակցությունը բյուրեղանա, հղկանա եւ ինչպես ասում եք, մենք ունենանք մի ընդունված, համաձայնեցված պատկերացում խնդրի մասին, հասկանանք, որ սա է խնդիրը եւ մենք համաձայն ենք այս սահմանման հետ, մենք համաձայն ենք նաև ընդհանուր առմամբ այս ուղղությամբ գնալու հետ, այսօր մեզ շատ խանգարում է աղմուկը, շատ խանգարում է այն աղմուկը, որ մենք անընդհատ կարող ենք դիտարկել, որը կարծես թե էլի խնդիրների մասին է խոսում, բայց ուղված է ոչ թե խնդիրների մասին խոսակցությանը, այլ ուղված է էժանագին մանիպուլյացիաներին, ուղված է աղմուկի միջոցով խոսքը լրացնելու եւ որոշակի գործընթացներ ինչ-որ ուղով տանելու։ Եվ կարծում եմ, որ մենք հիմա ամենակարևոր կարիքներից մեկը, որ ունենք, այս երկխոսության, հանրության հետ երկխոսության լավագույն ձևը եւ ուղին ընտրելու մեջ է, որը պետք է լինի այնպիսին, որ լսելի լինի աղմուկի մեջ։